Պորտնալոր մարզային հեռուստաընկերությունը հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվական ծառայությունը, մասնավորապես հավելվածի շրջանակներում։ Այսօր խոսելու ենք բանկային ծառայությունների մասին, մասնավորապես անդրադառնալու ենք Ամերիա բանկի ծառայություններին եւ առաջարկներին։ Ամերիա բանկը այսօր շուկայի առաջատար բանկերից է, որը պարբերաբար ներկայանում է բազմազան բանկային առաջարկներով։ Այսօր նախ հասկանալու ենք, ինչ ռազմավարական նպատակներ, ինչ առաջնահերթություններ ունի Ամերիա բանկը, որից հետո կխոսենք նաեւ բանկի գրավիչ առաջարկների մասին։ ներկայացնեմ հյուրերիս Արման Բարսեղյան, բանկի մանրածախ գործառնությունների գծով տնօրեն, Անդրանիկ Խաչատրյան, տարածքային ստորաբաժանումների կառավարման վարչության ղեկավար, եւ Վարդան Սարդարյան, Վանաձոր մասնաճյուղի կառավարիչ։ Բարևձեզ։ Շնորհակալություն, որ մեր տաղավարում եք, եւ նախ պարոն Բարսեղյան, ձեզ եմ ուզում հարցնել, ուզում եմ ամփոփենք 2016-ը եւ որոնք են այն հմարտահրավերները, որոնք բանկը իր առջև դրել է։ Շնորհակալություն ձեր տաղավարում ես հյուրընկալելու համար։ Նախ եւ առաջ, այո, առիթից օգտվելով փորձենք 2016-ը համառոտ ամփոփենք։ Ընդհանուր առմամբ բանկի համար հաջողված տարի էր 2016 թվականը, որովհետեւ եթե նայենք ֆինանսական ցուցանիշները, ապա բոլոր հիմնական ցուցանիշների գծով դա ակտիվները, վարկերը, հաճախորդների նկատմամբ պարտավորությունները, բանկային ավանդները, շահույթի ցուցանիշը, կապիտալի ցուցանիշը, ըստ էության այդ 5-6 հիմնական ֆինանսական ցուցանիշներով բանկը առաջատարն է դարձել համակարգում։ Եվ նաև շատ կարևոր է, որ 2016-ի արդյունքներով մենք հատեցինք վարկային պորտֆելի առումով 1 միլիարդի շեմը, դա Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ էր, երբ որ բանկը հատում է 1 միլիարդի շեմը։ Անցած տարի դա մեզ հաջողվել էր նույնը կատարել ակտիվների գծով, այսինքն եթե անցած տարի ակտիվների գծով բանկը հատեց 1 միլիարդ դոլար ակտիվների շեմ, այս տարի արդեն վարկերի գծով։ Նաև մեր համար շատ կարևոր է, որ բացի աճի ցուցանիշները, այդ աճի ցուցանիշները նաև առաջանցիկ տեմպ ունեն, այսինքն եթե համակարգի հետ համեմատենք, մասնավորապես օրինակ վարկերի գծով անցած տարվա ընթացքում մեր վարկային պորտֆելը աճել է մոտ 60%-ով միջինում, մինչդեռ բանկային համակարգը աճել է մոտ 20%-ով։ Այսինքն խոսքը գնում է ոչ միայն աճի մասին, այլ առաջանցիկ աճի մասին, որը բնականաբար մեր համար շատ կարևոր է, հաշվի առնելով այն հանգամանքը, որ բանկի երկարաժամկետ ռազմավարական նպատակը դա կապիտալի միջազգային շուկայում բաժնետիրացումն է, իսկ դրա համար վճռական նշանակություն ունի բանկի չափերը եւ եկամտաբերությունը։ Նաեւ ցանկանամ նշել, որ բանկի ռազմավարության ներքո շատ կարևոր է, որ բանկը ունիվերսալ, այսինքն դիվերսիֆիկացված զարգանա, եւ այդ առումով մենք տարիներ առաջ հայտարարել էինք մանրածախ ուղղությունը որպես զարգացման հիմնական ուղղություններից մեկը, եւ ուրախությամբ այս տարի ցանկանում ենք արձանագրել, որ եթե 2012 թվականին օրինակ մենք 9-րդն էինք շուկայում մանրածախ բիզնեսի չափով, հաշվարկված մեր հատուկ մեթոդոլոգիայով, ապա այս տարի արդեն երյակի մեջ ենք, այսինքն բանկը ոչ միայն ընդհանուր ցուցանիշներով, այլ նաև առանձին բիզնես ուղղություններով, մասնավորապես կորպորատիվ մանրածախ բիզնես ուղղություններով շուկայում ստանձնել է առաջատար դիրքեր։ Նաև բնականաբար կարևոր է նշել Վանաձոր մասնաճյուղի մասին, ցանկանամ մի քանի ընդհանուր ցուցանիշների մասին խոսել։ Մենք միշտ էլ կարևորել ենք տարածքային հավասարաչափ զարգացումը, եւ մեր համար միշտ էլ մարզային մասնաճյուղերը ունեցել են կարևոր նշանակություն, որովհետեւ բացի բիզնես ուղղություններով բիզնեսի դիվերսիֆիկացիան, շատ կարևոր է նաեւ աշխարհագրական դիվերսիֆիկացիան։ Դա եւ բիզնեսի հոսքերի կայունության եւ ռիսկերի զսպման առումով շատ կարևոր ուղղություն է։ Մեր Վանաձոր մասնաճյուղը մեր խոշոր մարզային մասնաճյուղերից է, որը բավականին արագ տեմպերով աճում է։ Միայն վարկային պորտֆելի չափը արդեն 4 միլիարդը արդեն գերազանցում է, ընդ որում անցած տարվա համեմատությամբ մենք բավականին լուրջ աճ ենք ունեցել, եւ այդ տեմպերը նախատեսում ենք պահպանել նաեւ 2017 թվականին։ Այս տարի մենք նախատեսում ենք մոտավորապես 20-25% վարկային պորտֆելի աճ, որը ենթադրում է մանրածախ նաև փոքր եւ միջին բիզնեսի ֆինանսավորման ուղղությամբ բավականին ակտիվ աշխատանք։ Հուսով ենք, որ մեր պլանները մեզ կհաջողի այս տարի իրականություն դարձնել։ Շատ բարի, եւ ինձ հետաքրքիր է, այս աճի մասին, որ խոսում եք, բավական մեծ ցուցանիշներ են, հա, դա որտեղից են գալիս այդ ցուցանիշները։ Հասարակության վստահությունն է բանկի նկատմամբ ավելի աճել, ներդրումներն են շատացել, ինչով է պայմանավորված։ Ընդհանրապես
պատճառները, գործոնները ամեն մի ցուցանիշի հետևում տարբեր են, բայց մի քանիսի մասին ցանկանամ մի քիչ ավելի մանրամասնել։ Եթե մենք խոսում ենք ավանների մասին, որպես կանոն ավանների գծով աճ որևէ կոնկրետ քայլի գործողության միջոցով կարճաժամկետում դժվար է ապահովել։ Դրանք որպես կանոն համալիր միջոցառումների արդյունք են։ Եվ այդ տրամաբանության ներքո կարծում եմ, որ տարիների ընթացքում մեր բանկի վարկանիշը, բանկի նաև սպասարկման որակը, աշխատակիցների պրոֆեսիոնալիզմը եւ այդ ամբողջ համախումբը միասին մեզ օգնել են, որ կարողանանք վերջի տարիներին միջինում մոտավորապես 30% տարին տարվա վրա ավանների աճ ապահովենք։ Եթե խոսում ենք վարկերի մասին, ապա այստեղ մի փոքր այլ իրավիճակ է, որովհետեւ հիմնականում այստեղ գնային վարկի պայմանների, վարկի տրամադրման արագության նման հանգամանքներն են կարևորվում։ Մենք փորձում ենք հնարավորինս հաշվեկշռված քաղաքականություն վարել եւ այդ առումով մեր մոտեցումը նաեւ որ մենք փորձենք եկամուտները բանկի եւ ռիսկերը որոշակի ճիշտ հավասարակշռության մեջ պահել, բայց ամեն դեպքում անցած տարի մեզ հաջողվել է հիմնականում բավականին բարձր աճի տեմպ, 60% արդեն նշեցի վարկային պորտֆելի աճ, ընդ որում մանրածախ հոգեր եւ միջին բիզնեսի վարկերը աճել են ավելի քան 80%-ով, այսինքն բավականին լուրջ աճեր են։ Կարծում եմ դրանք բանկի հստակ ռազմավարության եւ տարիների աշխատանքի ըստեյության արդյունքն են։ Շնորհակալություն, եւ եթե դիտարկենք տեղային մակարդակով, հա, լորումարզի բնակիչների համար ինչ հետաքրքիր առաջարկներ կան, թե ֆիզիկական անձանց, թե իրավաբանական անձանց համար։ Սկսենք ֆիզիկական անձանցից, աշխատավարձային նախագծերի համատեքստում հատուկ տնտեսության ոլորտների համար ունենք մշակած փաթեթ առաջարկությունների, որը իրենից ներկայացում է մի շարք ծառայությունների տրամադրում անվճար կամ ավելի արտոնյալ պայմաններով։ Տվյալ ոլորտներն են տեղեկատվական տեխնոլոգիաներ, առողջապահություն, հաշվապահական հաշվառում, աուդիտ, էներգետիկա, հանքարդյունաբերություն։ Տրամադրում ենք օվերդրաֆտներ եւ վարկային գծեր 15%-ից սկսած մինչև 8-ապատիկ, ինչպես նաև սպառողական վարկերի պարագայում մինչև 12-ապատիկ աշխատավարձի։ Դրանից զատ տրամադրում ենք նաև ինտերնետ բանկինգ, մոբայլ բանկինգ եւ հեռախոսային բանկային ծառայություն անվճար։ Հաճախորդները օգտվելով Ամերաբանկի քարտերից կարողանում են կուտակել լոյալության միավորներ, որոնք հետագայում կարող են օգտագործել բանկի մի շարք այլ ծառայություններից անվճար օգտվելու համար։ Ինչպես նաև տրամադրում ենք Arca քարտերը անվճար եւ Master Visa քարտերը ավելի արտոնյալ պայմաններով եւ սակագներով։ Դրանից զատ ցանկանայի նշել մեր բիզնես վարկերի վերաֆինանսավորման պայմանները, որը կարծում եմ շատ հետաքրքիր կլինի նաև Վանաձորի տարբեր ոլորտի բիզնեսների համար։ Իրենից ներկայաց վերաֆինանսավորման ընդհանուր product-ը իրենից ներկայացում է վարկի տեղափոխությունը մեկ բանկից այլ բանկ, որի արդյունքում հաճախորդը կարողանա շահել եւ տոկոսադրույքի նվազեցման ոնց որ առումով, ինչպես նաեւ վարկի գրաֆիկը վերաձևակերպելով ավելի երկար ժամկետով վճարումները ընդհանուր նվազում են եւ արդյունքում տվյալ կազմակերպությունը կարողանա նորից ինվեստիա անել իր բիզնեսի մեջ, ընդլայնելով բիզնեսը, որ իր հերթին ավելացնելու հնարավորություն կտա ընդհանուր աշխատատեղերի ավելացման հնարավորություն կտա։ Դա հիմնական ոնց որ առաջարկներ վերաֆինանսավորման product-ի հետ կապված։ Շատ շնորհակալություն, պարոն Սարդարյան, ես գիտեմ, որ փաստորեն Ամերիաբանկը լորու մարզում ունի Վանաձոր մասնաճյուղը, որը ղեկավարում եք դուք։ Նախ ուզում եմ հասցեն նշել, որ համոզված եմ հեռուստադիտողներին կհետաքրքրի, նաև հիփոթեքային եւ սպառողական վարկերի վերաֆինանսավորման մասին խոսենք, ինչ է սա։ Մասնաճյուղը Վանաձորում ներկայացված է 11 թվականից, գործում ենք Տիգրան 665 հասցեում։ Բացի պարոն Խաչատրյանի նշվածը, վերաֆինանսավորում հիմնականացնում ենք նաև հիփոթեքային եւ սպառողական բնույթի վարկերի համար։ Վերաֆինանսավորումը ինքնին ենթադրում է ֆինանսական դժվարությունների հաղթարում կամ ծախսերի կրճատում, այսինքն հաճախորդը ունենալով կամ օգտվելով որոշակի վարկային product-ից սպառողական կամ հիփոթեքային վարկի տեսքով հնարավորություն ունի տեղափոխել վարկը մեզ մոտ, որի արդյունքում մենք իրեն հնարավորություն կընձեռնենք ավելի երկար ժամանակով վճարումները կատարի, արդյունքում
ամսական վճարումների գումարը ավելի քիչ կլինի ու եւ ծախսերը փաստացի կկրճատվի հաճախորդի մոտ։ Հարկ եմ համարում նշել, որ նման դեպքերում հիմնականում այդ հնարավորությունից կարող են օգտվել այն հաճախորդները, որոնք որ իրենց վարկերը սպասարկում են նորմալ առանց խնդիրների եւ ճունեն խնդրահարույց որևիցե դեպք։ Վատվարկային պատմություն, ինչպես ընդունված է ասել։ Եվ հերթական բանկի յուրահատուկ առաջարկներից մեկին անդրադառնանք, անշարժ գույքի գրավով վարկային սահմանաչափ, ինչ է սա իրենից ենթադրում։ Այո, վերջերս բանկում ներդրվեց պրոդուկտը անշարժ գույքի գրավով վարկային սահմանաչափ, սա իրենից ենթադրում է մեկ անգամ հաճախորդի վարկունակության գնահատում, անհրաժեշտ փաստաթղթերի հավաքագրում և գրավի ձևակերպում, և սրանից հետո փաստացի մեկ տարվա ընթացքում հաճախորդը առանց լրացուցիչ փաստաթղթերի ներկայացման կամ վարկունակության գնահատման կարող է օգտվել բանկի վարկային պրոդուկտների ծառայությունից և ստանալ տարբեր վարկատեսակներ սահմանաչափի շրջանակներում։ Եվ նախնական զրույցում, երբ ասացի, որ այսօր հասարակության ամենաշատը հետաքրքրում է, դուք ընդհատեցիք ընտրությունները, բայց ոչ, հետաքրքրում են վարկերը, որոնք են ամենաշահավետ առաջարկները Ամերիա բանկի վարկային։ Ինձ թվում է, մենք պետք է խոսենք շահավետության տեսանկյունից ներկայումս բանկի կողմից իրականացվող արշավների մասին։ Խոսքը մասնավորապես այս պահին ունենք բավականին գրավիչ քարտային արշավ, որը, ինչպես արդեն նշվեց, տնտեսության որոշակի ոլորտների աշխատակիցներին է ուղված։ Արշավի շրջանակներում հիմնական նպատակը նա է, որպեսզի փորձենք առավել խոշոր վարկային սահմանաչափերով և ավելի արտոնյալ պայմաններով, մասնավորապես ավելի ցածր տոկոսադրույքներով, 15-18% մասին է խոսքը գնում չափահոված վարկերի դեպքում, ներգրավել այդ քարտատեսակները, ընդ որում ինտերնետ բանկի և մոբայլ բանկի հեռախոսային բանկային ծառայությունները անվճար է տրամադրվում այդ արշավների շրջանակներում։ Եվ ևս մեկ կարևոր հանգամանք, որ առաջիկա մի քանի ամսվա ընթացքում ոսկե, վիզա և գոլդ քարտերը տրամադրվելու են ֆիքսված 5000 դրամ միջնորդավճարով, այսինքն առաջինը դա քարտային արշավն է, երկրորդը դա փոքր և միջին բիզնեսի վարկերի վերաֆինանսավորման արշավն է, որը ենթադրում է, որ մենք բավականին ակտիվ և բավականին երկար ժամկետով, մինչև 10 տարի ժամկետով վերաֆինանսավորում ենք վարկերը, ընդ որում տեղափոխության հետ կապված բոլոր ծախսերը բանկ իր վրա է վերցրել, այսինքն եթե տեղափոխվում է հաճախորդը մեկ բանկից մեկ այլ բանկ, ապա գրավի գնահատման, նոտարական վավերացման և նմանատիպ բոլոր հարակից ծախսերը ըստեյության բանկը փոխհատուցում է։ Դրանք կարծում եմ նաև տոկոսադրույքի առումով բավականին գրավիչ առաջարկներ կան, տոկոսադրույքները սկսում են դոլարային վարկերի դեպքում 9.75%-ից սկսած, դրամային վարկերի դեպքում 13.75%-ից սկսած, հետևաբար կարծում ենք, որ բավականին լավ հնարավորություն է, որպեսզի բիզնեսները կարողանան իրենց վարկերի պայմանները վերանայել և նաև ամսական վճարումների թիվը, գումարը որոշակի չափով փոքրացնել և ազատվող միջոցները, խնայվող միջոցները ուղղել բիզնեսի զարգացմանը։ Եվ հիփոթեքային վարկեր, հա, ես նախնականազրույցում հասկացա, որ նույնը նաև, այո, հիփոթեքային վարկերի համար ունենք ներկայումս արշավ, որի տրամաբանությունը ըստեյության նույնն է, ավելի երկարաժամկետ և ավելի ցածր տոկոսադրույքներով վերաֆինանսավորել վարկերը, նորից համապատասխան այդ ծախսերը կրում է բանկը։ Ընդ որում, եթե նայենք, այժմ առաջարկվում է մինչև 20 տարի ժամկետով վարկերի վերաֆինանսավորում, որը իրականում աննախադեպ երկար ժամկետ է և բավականին լավ հնարավորություն ներկայիս համեստ տնտեսական աճի պայմաններում որոշակի առումով և վարկի պայմանները բարելավել և ամսական բեռը որոշակի չափով թեթևացնել։ Շատ բարի, և քանի որ մեր նպատակը ի սկզբանե ոչ թե այսպես բանկը գովազդել, այլ ընդհանուր, հա, իրավիճակը հասկանալ, հետաքրքիր է այսօր քաղաքացին, հա, ինչպես հասկանա, որն է ավելի ամենալավ առաջարկը։ Գիտեմ, որ ֆինանսական համակարգի աշտարար և այլ տարբեր կառույցներ աշխատում են, իրազեկում են և այլն, բայց ես ոչ մի իրազեկման արշավի մասնագետ չեմ, ուզում եմ վարկ վերցնել կամ ուզում եմ բանկային ծառայություններից օգտվել, ինչպես տարբերել, հա, առաջարկները։
իհարկե բոլորին հաճախորդներ համար, ովքեր մասնագետ չեն, իրենց համար շատ դժվար է լինելու ընտրություն կատարել տարբեր բանկերի տարբեր առաջարկները։ Կարծում եմ հաճախորդները պետք է ավելի շատ ուշադրություն դարձնեն վարկային տոկոսադրույքից հետո նաև այլ պայմանները, կարող են լինել թաքնված տոկոսադրույքներ եւ սպասարկման միջնորդավճարներ, որոնց բարակայում էֆեկտիվ տոկոսադրույքը հաճախորդի համար շատ ավելի բարձր կարող է լինել։ Հետևաբար պետք է պայմանագիրը մանրակրկիտ ուսումնասիրեն հաճախորդները եւ հասկանան ընթացքում վարկի սպասարկման եւ ինչպես նաեւ վերջում ինչ տոկոսադրույքներ են եւ ինչ վճարներ են վճարելու բանկին։ Եվ գալով նորից Վանաձոր մասնաճյուղին, հետաքրքիր է այն բոլոր առաջարկները, որը օրինակ կա մայրաքաղաքում Երևանի, այսպես Ամերիկյան բանկում, արդյոք այստեղ ևս ապահովված է ամենահայտ։ Այո, ամբողջությամբ ամբողջ փաթեթը ինչ ներկայացնում է բանկը, ամբողջությամբ ներկայացված է նաև Վանաձոր քաղաքում ու Լոռու մարզում, այսպես ասեմ, չունենք ինչ-որ ծառայություն կամ չենք չկա որևէ գործառույթ, որը որ Երևան քաղաքում կարող է հաճախորդը օգտվել այդ ծառայությունից, բայց Վանաձորում չկա նման բանգույցում չունի։ Այդին, եթե կարելի է մի բան էլ ավելացնեմ, եթե ուշադրություն դարձնենք մեր սակագները եւ պայմանների տեքստերում, մենք որպես կանոն մարզերի մասնաճյուղերի եւ մարզային հաճախորդների համար որոշակի նույն ավելի բարենպաստ ռեժիմ ենք նախատեսում։ Այսինքն որոշակի որոշ սակագների գծով նույնիսկ մարզերում ունենք առավել բարենպաստ եւ ավելի ցածր սակագներ։ Հետեւաբար եթե ինչ որ մեկը նայի ամբողջ բանկի պայմանները եւ սակագները, ապա իրականում մարզերում հաճախորդներին որոշակի առումով նույնիսկ ավելի արտոնյալ ռեժիմ է տրամադրված։ Պան Բարսեղյան, եւ կա այսպիսի մի բան, ասա ընկերոջը տուղորդումների ծրագիր, հա, սա եւս կարծես թե նոր առաջարկ է բանկի կողմից, սա իրենից ինչ է ենթադրում։ Ընդհանրապես միջազգային փորձը ցույց է տալիս, որ բանկերը որպես կանոն առավել շատ բիզնես ստանում են հենց իրենց իսկ հաճախորդների միջոցով, այսինքն հաճախորդները ուղղորդում են այլ հաճախորդներ բանկ, եւ մենք մտածում ենք ինչ որ ձեւով պետք է խրախուսել մեր հաճախորդներին, որպեսզի որոնք մեզ իրականում բիզնեսներ էին ուղղորդում, եւ այդ տրամաբանության ներքո այս տարի ներդրեցինք ասա ընկերոջը ծրագիրը, որը իրենց ներկայացնում է մեր կայքում հնարավորություն, որ ամեն հաճախորդ, ընդ որում հաշվետեր, ոչ հաշվետեր, նույնիսկ կարող է մեր բանկի հաճախորդը չլինել, կարող է մեր կայքի միջոցով այլ անձանց, ընդ որում եւ ֆիզիկական անձանց, եւ իրավաբանական անձանց բանկ ուղղորդել որոշակի ծառայությունների գծով, եւ եթե հաճախորդի կողմից ուղղորդված այդ նոր պոտենցիալ հաճախորդները օգտվում են տվյալ ծառայությունից, ապա մենք որոշակի սանդղակով ուղղորդողին վճարում ենք համապատասխան խրախուսական վճարներ, ընդ որում այդ վճարների չափերը կախված ծառայության տեսակից զգալի գումարներ են, եւ կարծում եմ, որ մեր հաճախորդները եւ ոչ միայն մեր հաճախորդները կարող են օգտվել նաեւ այս ծրագրից, ասա ընկերոջը ծրագրից, որով մի կողմից իրենց բանկին կուղորդեն հաճախորդները եւ մյուս կողմից դրա համար կստանան նաեւ որոշակի խրախուսական վճարներ։ Շատ բարի, եւ հաշվի առնելով հանգամանքը, որ Լոռու մարզը 100-ից ավելի հա գյուղական քաղաքային համայնքներ ունի, հետաքրքիր է բոլորի համար այստեղ, այսպես ասած, կան պայմաններ այստեղ գալու, Վանաձորը պատրաստ է հա լիարժեքորեն սպասարկել մարզի ողջ բնակչությանը։ Այո, ամբողջությամբ։ Ծառայությունները հա առանձին ուզում եմ նշենք, որպեսզի մեր հեռուստատեսի տող տեղյակ լինի, սկսած ֆիկերից վերջածած բոլոր հա ինչ առաջարկում է բանկը։ Հաշիվների բացում, սպասարկում, քարտեր, աշխատավարձային նախագծեր, բիզնես վարկեր, սպառողական բնույթի վարկեր, հիփոթեքային վարկեր, օվերդրաֆտներ, բանկային երաշխիքներ, բանկային բոլոր պրոդուկտները։ Եվ փորձենք ամփոփել, հա պարոն Բարսեղյան, ինչ դուրս մնաց կարևոր առաջարկների մասին, գուցե ինչ չասացինք, որ պետք է ասեինք։ Կուզենայի նաև մի քանի նորությունների մասին խոսել, որոշակի չափով արդեն դրա մասին խոսվեց, բայց մի փոքր մանրամասնենք։ Մենք այս տարի վարկավորման առումով մի քանի կարևոր նորություններ ենք ներդրել։ Առաջինը, որի մասին արդեն նշվեց, դա հիմնական պայմանագրի գաղափարն է, որի ելույթը կանում է նրանում, որ հաճախորդը իր մեկ կամ մի քանի գույքը մեկ անգամ գրավադնելով, հետագայում երբ որ նոր վարկ է ստանում, այլևս կարիք չունի նորից գույքը գրավադնելու, որովհետև արդեն հիմնական պայմանագրի ներքո արդեն գրավադրված է, եւ հետագա վարկերը կարող է ստանալ առանց գրավադրման բավականին ժամանակատար այդ պրոցեսը նորից անցնելու։ Երկրորդ կարևոր հանգամանքը նա է, որ բացի հիմնական պայմանագրից, որը մեզ հնարավորություն է տալիս անընդհատ տարբեր վարկերի համար նույն գույքերը չգրավադնել, երկրորդը դա ֆինանսական սահմանաչափն է,
դրա տրամաբանությունը կանում է նրանում, որ մինչ այժմ ամեն մի նոր վարկ տրամադրելիս հաճախորդի ֆինանսական վիճակի վերլուծություն է իրականացվում։ Հիմա ֆինանսական սահմանաչափի պարագայում, երբ որ մենք մեկ անգամ վեր ենք լուծում հաճախորդի ֆինանսական վիճակը, սահմանաչափ ենք սահմանում 1 տարվա համար, եւ 1 տարվա ընթացքում եթե հաճախորդը նորից վարկի կարիք ունի, ապա այլևս վերլուծության կարիք չկա, այսինքն հաճախորդը գիտի, որ օրինակ կարող է ստանալ 10 միլիոն դրամ վարկ, եւ դրա շրջանակներում տարբեր մասներով կարող է վարկը ստանալ։ Եվ այս երկու գործիքները միասին մեզ հնարավորություն է տալիս մեկ անգամ գրավադրումը իրականացնել, մեկ անգամ ֆինանսական վերլուծություն եւ հետագայում տվյալ հիմնական պայմանագրի եւ ֆինանսական սահմանաչափի ներքո տարբեր վարկային ծառայություններ մատուցել հաճախորդին։ Սա բավականին նոր մոտեցում է, որը կարծում եմ մեր հաճախորդների տեսանկյունից բավականին գրավիչ պետք է լինի, որովհետև ազատում է ավելորդ ժամանակատար պրոցեսներից եւ նաեւ ծախսերից։ Մեկը դա էր, որ դրա մասին կուզենայինք խոսել, նաեւ մենք մինչև տարեվերջ նախատեսել ենք բավականին ակտիվ առաջարկներ, մասնավորապես մայիսին մեր մոտ փոքր եւ միջին բիզնեսի խթանման եւ զարգացման վարկավորման առումով բավականին լայնածավալ արշավ ենք ունենալու, եւ նորից խնդրեմ մեր հաճախորդներին եւ ոչ միայն ուշադիր լինել, օգտվել այդ հնարավորություններից։ Կարծում եմ այս փուլում հիմնականում սրանք են մեր Խաչատրյան ապելացրելու ինչ ունենք։ Կարծում եմ մենք արդեն հանգամանալի ամբողջությամբ ներկայացեցին բոլոր ծառայությունները, վստահ եմ, որ շարունակելու ենք նույն պատշաճ սպասարկումը Վանաձորի բնակչությանը եւ տրամադրել բոլոր այն ծառայությունները, որոնք մինչեւ հիմա առաջարկել ենք մեր հաճախորդներին, եւ այն բոլոր ապրանքները, որոնք ներկայացեցինք վարկային ապրանքների մասին խոսքը, օգնելու են տեղի բնակչությանը թեթեվացնելու իրենց ծախսերը եւ ավելի ոնց որ կայունացնելու իրենց ֆինանսական իրավիճակը։ Պարոն Սարդարյան, դուք ինչ ունեք ավելացնելու, եւ ուզում եմ եւս մեկ անգամ նաեւ նշեք հասցե գուցե նաեւ հեռախոսի համար, եթե հետաքրքրված անձինք կան, կարողանան կապ հաստատել։ Ավելացնելու բան չունեմ, պարզապես շնորհակալություն եմ ուզում հայտնել հրավերի համար։ Մասնաճյուղը ներկայացված է քաղաք Վանաձոր Տիգրան Մեծ 65 հասցեում, հեռախոսի համար 010-56-11-11։ Հայգելոր ստատիտողներ, իմ զրուցակիցն էին Արման Բարսեղյանով, հանդիսանում է Ամերիա բանկի մանրացախ գործառնությունների գծով տնօրեն, Անդրանիկ Խաչատրյանով, հանդիսանում է նույն բանկի տարածքային ստորաբաժանումների կառավարման վարչության ղեկավար, և Վարդան Սարդարյան, նույն բանկի Վանաձոր մասնաճյուղի կառավարիչ։ Շնորհակալություն ուշադրության համար, դուք դիտում եք մոլորակի հավելվածը, մնացեք մեզ հետ։